Հակերային խմբերը պատերազմում են ռազմական գործողությունների զուգահեռ։ Արցախում 44 օրյայի ընթացքում միաժամանակ կիբերպատերազմ էր։ Այդ ժամանակ անոնիմուս հակերային հայտնի խմբի հունական մասնաճյուղը օգնում էր Հայաստանին։ Այս պատերազմում անոնիմուսը Ուկրաինայի կողմից էր։ Ռուսաստանում հայտարարված է կիբերամտանգության սպառնալիքի կրիտիկական մակարդակ։ Ուկրաինական նույնիսկ պետությունը պաշտոնապես հայտարարեց, որ կոչ է անում հակերներին իրենց օգնել, բայց ռուսական կողմից շատ մեծ բան ակտիվություն չենք տեսնում։ Ռուսաստանը ըստ փորձագետի այս պահին ավելի շատ պաշտպանվողի դիրքում է, սակայն ռուսական կիբերբանակը ևս անգործ չի մնում։ Նորահայտ Killnet խմբավորումն էլ իր հերթին կոտրել է անոնիմուսի կայքը, եւ ոչ միայն։ Ռուսաստանյան խմբավորումները գործում են մի միջավայրում, որը շատ լավ վերահսկվում է։ Ռուսաստանի տարածքում շատ չափազանց դժվար է, որպեսզի ինչ-որ հակերային խմբավորում հա գործի լրիվ ինքնագլուխ։ Ռուսական եթերում այսօր չի հնչում պատերազմ բառը, չի նշվում խաղաղ բնակչության ռմբակոծությունների մասին։ Պատերազմ ներխուժում կամ հարձակում բառերի փոխարեն Ռոսկոմնադզորը պահանջում է օգտագործել հատուկ ռազմական օպերացիա արտահայտությունը։ Ռուսաստանում արգելափակված լրատվամիջոցների թիվն արդեն մի քանի տասնյակ է։ Ռազմական փորձագետ Կարեն Ովանիսյանի կարծիքով տեղեկատվական դաշտում ռուս-ուկրաինական ուժերն այս պահին հավասար են։ Ուկրաինական տեսանյութերը սակայն չափից ավելին են պատմում, քան անհրաժեշտ է պատերազմի ժամանակ։ Պատերազմի երկրորդ եւ երրորդ օրերին հերարցակվող տարածքային առումով նյութերը բավականին տարբեր են, այսինքն նահանջել են բավականին հետ եւ փորձում են այդ հետ նահանջի ճանապարհի բնակավայրերում իրենց հաջողությունները ընդամենը ցույց տալ։ Ոչ պաշտոնական տեղեկատվություն ստանալ զորքերի տեղաշարժի մասին Ռուսաստանում առավելքան դժվար է։ Մարտի 3-ից Ռուսաստանի Դաշնությունում գործում է օրենք, ըստ որի ոչ միայն լրատվամիջոցները, այլև անհատները ռուսական բանակի մասին այսպես կոչված fake տեղեկատվություն տարածելու դեպքում կրելու են քրեական պատասխանատվություն ու կարող են ազատազրկվել մինչև 15 տարի։ Միջազգային կառույցներն օրենց դրական այս փոփոխությունը համարել են գրաքննություն։ Ռուսաստանի Դաշնությունում արգելափակված է Facebook-ը։ Օկտատերերի մակարդակով պայքարը հիմնականում Telegram-ում է, եւ սա ինչ որ առումով պետք է գնահատել ռուսական կողմի հաջողություն։ Ռազմական գործողությունների ավարտի հետ հակերային մարտերը չեն ավարտվում։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը հիմա Telegram-ի ակտիվ օկտատեր է, քանի որ իր Facebook-յան էջը առնվազն շաբաթը մեկ անգամ գրոհի է ենթարկվում։ Ադրբեջանական կողմի համար ամենևին հավանաբար ցանկալի չէ կամ անհանգստացնող է ձեր խոնար ծառայի նաև գրառումները կամ տեսակետները, նրանք չեն ուզանա, որպեսզի լրատվական տիրույթում էլ այդ տեսակետները տարածվեն։ Ռուսական մեդիադաշտում մարտի 8-ին հայտնվեց անհայտ ծագումով մի տեսանյութ, որում Երևանում ենթադրաբար լույսերով գրվել է Z տառը, ինչն այս պատերազմում համարում են Ռուսաստանի հաղթանակի խորհրդանիշը։ Մեդիա փորձագետների գնահատմամբ այս տեսանյութով Հայաստանը ներքաշվում է մի վտանգավոր քաղաքական խաղի մեջ, որը բնավ չի բխում երկրի շահերից։ Հատկապես, որ սա առաջին օրինակը չէ։ Փետրվարի 27-ին Արմիա Ռասիի գրվածքով պաստառ էր կախվել եւ արագորեն հանվել Երևանի Կիևյան կամրջից։ Գառնիկ Զաքարյան, Հովհանես Կարապետյան, Ռեգիոն 5+